Շնորհակալություն, ձեզ որևէ կերպ անհանգստացնում է, որ Զվարթնոց օդանավակայանում տեղակայված են ռուս սահմանապաներ։ Այո, մեզ այդ հարցը անհանգստացնում է, ինչպես մեր հանրության մեծ մասին, այդ հարցը մեր քաղաքական թիմի օրակարգում է, քննարկումներ են տեղի ունենում, քննարկումների արդյունքում, երբ որ որոշումներ կլինեն, այդ որոշումների մասին ևս կիմանանք բոլորս ինստիտուցիոնալ ճանապարհով։ Ներողություն, ինչ է քննարկվում, պարոն Հովանեսյան։ Քննարկումների դետալների մեջ բնականաբար այս պահին չեմ մտնի, բայց ես կարձանագրեմ, որ հանրության շրջանում եղող անհանգստությունները կան նաև մեր քաղաքական թիմում եւ այդ հարցը այդ կոնտեքստում էլ քննարկվում։ Ներողություն, քննարկվում է, որ օրինակ նրանց թիվը շատացնել, ավելի ամրապնդել նրանց դիրքերը այդտեղ, թե քննարկվում է, որ նրանց դուրս հանել։ Ես կարծում եմ, որ մեր հանրության անհանգստությունները չեն վերաբերվում նրան, որ սահմանապահների թիվը փոքր է, այլ վերաբերում են նրան, որ սահմանապահները թիվ ունեն, եւ այս կոնտեքստում են քննարկումները։ Եվ կներեք, ինչ տեղի ունեցավ, որ իշխանությունը պաշտոնավարման 6-րդ տարում գլխի ընկավ, որ օրինակ ռուս սահմանապահները խնդրահարույց են Զվարթնոցում։ Պարոն Կիրակոսյան, ձեր հարցը, գիտեք, ավելի լայն կոնտեքստում պետք է դիտարկել, բազմաթիվ իրողությունների հայտ եկան 6 տարիների ընթացքում, ոչ թե 6 տարի հետո, այլ 6 տարիների ընթացքում, և հետևաբար յուրաքանչյուր իրողություն իր հետևից պետք է բերի որոշակի դատողություններ, որոշումներ և գործողություններ, և այս համատեքստում պետք է դիտարկենք յուրաքանչյուր գործողություն։ Հիմա նույն տրամաբանությամբ ցավոք ուշ գլխի ընկանք, որ ՀԱՊ անվտանգային կառույցը չի աշխատում, բայց սա ըստ էության ոչինչ չի նշանակում, սա նշանակում է, որ որ պահին որ խնդիրը առաջանում, պետք է գնալ և այդ խնդիրը լուծել։ Սրա մասին է խոսքը, չթողնել, որ այդ խնդիրը մնա մեզ հետ տասնամյակներով, ինչպես եղել է։ Հիմա պետք է մեր հանրության շրջանում եղած բոլոր անհանգստություններին անդրադառնանք, որպես հանրության մանդատը ստացած քաղաքական թիմ։ Դուք միջշտում եք, ռուսական կողմի հետ արդեն ինչ-որ քննարկումներ սկսվել են այս մասով, թե դեռ իշխանություն… Ես այսքանով սահմանափակվենք, հետագա զարգացումների մասին մենք կտեղեկացնենք։ Չմոռանաք հավանել տեսանյութը և բաժանորդագրվել CivicAM-ի YouTube-յան էջին։